Սյունիքը կդառնա Հարավային Կովկասի տնտեսական հաբ։ Հայաստանն ու Իրանը մեր երկրի հարավային դարպասում տարածաշրջանային տնտեսական ծրագրեր կիրականացնեն։ Այն տնտեսական անվտանգային առումով կարևոր է եւ Հայաստանի եւ Իրանի համար։ Սյունիքը պետք է տնտեսական հաբ դառնա տարածաշրջանում Իրանի համար։ Սյունիքը ռազմավարական նշանակություն ունի, դրա համար էլ Իրանը քաղաքական ներկայություն է հաստատել Կապանում, հիբադոսություն է իր բազել մի քանի տարի առաջ եւ հիմա մենք փորձում ենք նաեւ տնտեսական ներկայություն հաստատենք Սյունիք, որովհետեւ էթնիկ պահպանություն լինի այնտեղ աշխատատեղի բազում եւ ներդրումային ծրագիրը կա։ Նախատեսում են տարբեր ձևաչափերով միջոցառումներ, այդ թվում երկկողմ մասնագիտական համաժողովներ ու գործարար այցելություններ, նաեւ ներդրումային փաթեթների ներկայացում։ Իրանցի գործարարներն էլ իրենց ներդրումները կբերեն Սյունիք, կստեղծեն ազատ տնտեսական գոտիներ։ Եթե հետագայում մենք կարողանանք Սյունիքում համատեղ ազատ գոտի ստեղծենք, դա էլ մի լավ պայման կլինի, որ ներդրողները շահագերգիր կլինեն, որ կան Հայաստան, կան Սյունիք եւ ներդրումներ անում։ Հայաստան-Իրան համագործակցության զարգացման հիմնադրամի տնօրենի ձևակերպմամբ Սյունիքում իրականացվելիք ծրագիրը գլոբալ տարածաշրջանային է լինելու։ Ըստ Հոսեյնի, Սյունիքը ոչ միայն Իրանի, այլ նաեւ մյուս երկրների համար կդառնա կապող օղակ եվրոպական երկրների հետ։ Սյունիքը կապող օղակ է Ասիային դեպի Եվրոպա եւ նաեւ եվրասիական շուկա։ Իրանական ընկերությունները ինչու՞ չէ հետո կարան հնդկական ընկերությունները եւ արաբական ընկերությունները կան Սյունիքում ներդրում անեն։ Սյունիքի տնտեսական հաբի բացումը նախատեսված է 3 ամսից։ Դրանից հետո մեծ միջոցառումներ են նախատեսվում Թեհրանում։ Մեր երկրի գործարար համայնքի ներկայացուցիչները Իրանի մեծ քաղաքներում Սպահանում, Շիրազում տարբեր ձևաչափի հանդիպումներ կունենան իրանցի գործարար աշխարհի ներկայացուցիչների հետ։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։